Այս տարվա փետրվարից ուժի մեջ մտած կառավարության որոշման համաձայն վարորդները մինչև սույն տարվա օգոստոսի 1-ը ժամանակ ունեին ավտոմեքենայի գազաբալոնի ստուգաչափում իրականացնելու համար։ Սահմանված ժամկետները թերևս սեղմ էր եւ առանց ստուգաչափման սերտիֆիկատի գազալցակայանները պետք է հրաժարվեին գազ լիցքավորել։ Վարորդներն ու տնտեսվարողները ընդրզեցին եւ կառավարության կողմից ընդունված եւ պարտադրված հերթական օրենքը կարծես թե կորցրեց իր իրավական ուժը։ Գազալցակայանները գազ մատակարարում են առանց որևէ սերտիֆիկատի։ Շատերը նույնիսկ մոռացել են դրա մասին։ Ես սանից առաջ ուրիշ մեքենա էի քշում, իմ մեքենաներ էլի, բայց չէի լստուգել, չեն էլ հարցրել։ Դա ավելորդ ծախս էր, որ վարորդների ուսերին դնում են։ Կարելի է տարին մեկ անգամ ինչպես տեղ ստուգում, տեղ հասմոտր ենք ասում, տեղ զննում են անցկացնում, տեղ զննման հետ էլ էլ անեն։ 9000 հայտարարել են, պետք է 9000 ով անեն։ Են եթե ավելացել է, այն է թող պետությունն անի։ Ճիշտ է, որ ասեմ, ես այս երկրից գլուխ չեմ հանում։ Ստուգած ապ պատրաստ եմ, դոկումենտներ մոտս ա, բայց չեն էլ հարցը։ Չգիտեմ, կարող ամ օր էլ իդ վեր կենան մի քիշեր քնեն վեր կենան ռավոդ էլ իդ խստացում մցնեն, ասեն վսյո։ Գազալցակայաններում մանրամասնում են։ Համապատասխան էլեկտրոնային շտեմարանների միջոցով հնարավոր է լինում տեսնել արդյոք տվյալ մեքենան ստուգաչափում անցել է թե ոչ։ Սակայն անորոշ ժամկետներով տվյալ համակարգը անհասանելի է, առկային որոշակի տեխնիկական խնդիրներ։ Որոշ վարորդներ կարծում են, որ գազաբալոնի ստուգման պահանջը հերթական անիմաստ որոշումն է, ռեսուրսների անիմաստ վատնում։ Որոշները ընկան ծուղակի մեջ, իսկ նրանք, ովքեր դեռևս ստուգաչափում չեն իրականացրել, ասում են չեն էլ իրականացնի։ Ինչ որոշում են, ճիշտ են որոշել, թե սխալ են որոշել, չգիտեմ, բայց չեն հետևում։ Կարելի է չանել էլի։ Անվտանգության մա ամեն ինչ անվտանգ է։ Մեր ռայոնի կեսը տները լրիվ խալխլված է, եթե մեր ավտանգության մեն ուզում կամ պետք է սարքեն կամ տանից դուրս առնեն, չեմ ճոգում։ Ուղղակի փողը թանկա շատ դժվար է, ես 35000 դրամ թոշակ եմ ստանում։ Սորը ավելի մենք անվտանգություն ունենք, այս նոր մեր գեղից երկու ուրեխ տարանք ճամփուդերին կսահման։ Այս երկրից մի բան էլա գլխի չես ելում ինչ է կատարվում։ Մի հարց առաջ են տալի, երկու օր հետո ականջի հետ է գցում քնածնում։ Մի հարցին կպչում չեն ու ամեն հարցում էլ երկրի բոլոր հարցերում տենց է։ Ժամանակ ինքը հետևան։ Այսուհետ Տալավերցի վարորդները հնարավորություն ունեն գազաբալոնների ստուգաչափում իրականացնել տեղում եւ ստիպված չեն լինի անիմաստ միջոցներ ու ժամանակ ծախսել ստուգաչափման համար։ Սեփականատերն ասում է, երկար ժամանակ պահանջվեց համապատասխան սարքավորումների ներկրման համար։ Դրանք ամիսներով լարսում հերթերի մեջ են մնացել եւ վերջապես օրեր առաջ տեղ հասել։ Այս պահին հա սպասում ենք լիցենզիային եւ մի քանի օրից արդեն լիցենզավորումը կլինի եւ կսկսենք շահագործել։ Գազաստուգաչափում անցկացնելուց բացի այստեղ հնարավոր կլինի նաեւ մեքենաների տեղ զննում իրականացնել։ Մանանաբարոսյան, Արման Տիտանյան, Լուրեր անգյուն գումարած 3 հեռուստաընկերություն։